Բարի օր, հայեր ջան, այսօր մենք գտնվում ենք Արմավիրի մարզում, Սարդարապատ գյուղում։ Հիմա մենք գնում ենք մեր Վաչե եղբոր տուն, ձեզի ցույց տանք հրաշք, որը կատարվել է իր ընտանիքում, իր աղջկա հետ։ Գնանք, թող ինքը պատմի իրանց հետ կատարվածի մասին։ Так, հայեր ջան, բարև Վաչե, ախպերս, հայեր ջան, հեսա մենք եկել ենք մեր Վաչե աղբոր տուն։ Ուզում ենք, որ ինքը ցույց տա իրանց հետ կատարված հրաշքի մասին։ Անպայման։ Հələ նայեք, հələ ով է, հենա, հենա հրաշքը։ Եկեք։ Հրաշքը հենա։ Գնում ենք հեսա տուն, հայեր ջան, ցույց կտանք հեսա։ Գնացինք, գնացինք, գնացինք։ Գնացինք։ Էս ով ա, էս ով ա։ Բարև, Ազիզ ջան։ Դե բարև դուր։ Բարև։ Նա ձեռով արա։ Նա ձեռով արա մեր բոլոր երեխեքին, նա ձեռով արա։ Արի, արի։ Է, թաթիկով արա, մար։ Պաչիկով։ Գնացինք, գնացինք։ Հայեր ջան։ Օ, հեսա մի հատ, բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք այսօր մեր Բալիկի տունն ենք։ Հա, Ազիզ ջան։ Բարև։ Մենք Մարիենց տանն ենք այսօր, Մարիի տատիկն ա։ Կուզենք, որ Մարիի տատիկը պատմի իրանց հետ կատարված հրաշքի մասին։ Պատմեմ, պատմեմ, ոնց չեմ պատմեմ։ Նստեք, հիմա մենք կլսենք ինչ հրաշք ա կատարվել մեր Մարիի հետ։ Չէ, Մարի ջան։ Մարին հարցրեք։ Մարի ջան, ինչ հրաշք ա կատարվել քո հետ։ Հələ խոսա։ Հələ խոսա։ Երեկ պապի ես ասել։ Եկեք նստենք։ Հա? Հələ ասա։ Մեկ։ Հələ ասա, երեկ պապի ես ասել։ Հələ հաշվի մեկ։ Մի հատ ասա, մեկ։ Մեկ էլ ասում արդեն։ Ասում եմ մեկից սկսում ենք արդեն։ Բան։ Ահա։ Վաչե ջան։ Ու ինչքան անցավ, Վաչե ջան, մեր ծանոթությունը, մեր 2-3 Մար, արի ամիս սկում նստի։ Ընդամենը երկրորդ կուրսն ա ընդունել տեղի։ Արդեն շատ փոփոխություն կա մոտը, մոտ 15-20 բառ արդեն ասում է երեխեն, քայլվածքի խնդիր ուներ, կարգավորվել է քայլվածքը։ Փառք Աստծու, շատ լավ է, հույսով ենք, որ ավելի լավ կլինի։ Ջան։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Այո։ Հա, Ազիզ ջան, մի հատ ձեռով արա։ Մարի ջան, մի հատ ձեռով արա։ Մի հատ ձեռով արա, մի հատ ձեռով արա։ Պապա։ Պապա։ Ինչ ես խոսացել։ Արդեն խոսում ես։ Պապա։ Արդեն Հա։ Պապա։ Պապ, տատիկ ջան, ինչ կասեք։ Տատիկ, դու ավելի շատ ես պարապում էդ։ Փառք Տիրոջը, Աստծո կամքով, ձեր ձեռքով։ Երեխիս մոտ փոփոխությունները այնքան նկատելի ա, որ նույնիսկ շրջապատն էլ տեսնում եմ։ Ինքնուրույն չէր ուտում, ինքնուրույն տուալետ չէր գնում, ինքնուրույն չէր խաղում։ Հիմա այդ բոլորը երեխուս մոտ նկատվում է, ու փառք Տիրոջը ու ձեր շնորհիվ։ Փառք Չգիտեմ, Հիսուսին։ ինչ ձևի շնորհակալություն հայտնեմ ու ասեմ։ Երեխի մեջ խաղաղություն կա, հանգստություն արդեն կա։ Ժամանակ սենց չէր Հիմա նստել։ մենք կարայինք սենց նստեինք, ինչ որ երկու բառ փոխանակեինք, չէ։ Հաշուն ջարդում էինի, քանդում էինի, վազում էինի բռնում։ Ահա որ վիճակ էր, հիմա փառք Աստծո։ Չգիտեմ, ինչ ձևի բացատրեմ իմ ապրածը, մեր ապրածը, մեր տեսածը, հիմա այս փոփոխությունը չափից ավել կա, տեսնում ենք։ Էլի եմ ասում, շրջապատը անգամ տեսնելուց նույն վայրկյանին ասում եմ, «Բա էս ինչքան փոփոխություն կա, էս ինչքան տարբերություն կա»։ Ման։ Շնորհակալ եմ, բժիշկ ջան։ Ձեր շնորհիվ երևի Աստված ուղարկեց ձեզ մեզ համար, մեր նմանների համար, մենակ մեր չէ։ Թող բոլոր երեխեքն էլ բժշկվեն, թող բոլոր, ոչ մի երեխա, որը տեսնում ենք, չգիտես ինչ ծանր ապրումներ ենք տանում, որ նայում ենք ուրիշ երեխեքը, թող ոչ մի երեխա սենց բան, ոչ մի ծնող չտեսնի։ Բայց հիմա չեմ ցանկանա ոչ մեկը տեսնի այս ամենը, ինչ միջով մենք անցանք ու տեսանք։ Բայց հիմա փառք Աստծո, զգում ենք, գնում ենք դեպի լավի։ Հույսներս չեն կտրվում ու հույսը կա, որ լավ կլինի երեխես։ Այո։ Այո, փառք Հիսուսին։ Ուրիշ ձև չի լինում մեր մոտ։ Մեր մոտ ամեն դեպքերում էլ կա հրաշալի սենց ռեզուլտատներ։ Պետք է հավատք։ Հավատում ենք, Տեր ջան, էլի եմ ասում։ Պետք է Մենք հավատք։ բացի քեզնից ոչ ոք չունենք, մենակ քեզ ունենք, Տեր ջան։ Այս ընտանիքը, իմ երկու ընտանիքը հանձնել եմ քո ձեռքերում։ Քո կամքը թող եղնի, Տեր ջան, ոնց կկամենաս։ Եթե քո կամքն է, թող տենց ելնի։ Չգիտեմ, Տենց էլ կա։ գիտեմ, որ Տերը վատ բան չի անի։ Եթե լավի չկանի, վատը չի լինի։ Շնորհակալ եմ Տիրոջից էլ, ձեզանից էլ։ Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը, փառք։ Գիտեք, իմ պապան ոնց էր ասում, ասում էր՝ «Я тут ни при чём»։ Это Бог, это ваша вера։ Այո, Ձեր հավատքն է։ շեշտեցի, Աստծո թելադրանքով, ձեր ձեռքով։ Բժիշկների ձեռքով, բայց Աստծո կամքով ու թելադրանքով։ Ջան։ Փառք քեզ, Տեր ջան։ Հայր ջան, սիրելի հայր ջան, հավատացեք, բարելավեք ձեր իմունային համակարգը ու կլինեք առողջ բոլորդ։